իմ հայ ժողովուրդ, իմ արցախցիներ, եկեք այսօրվա հանրահավաքը տերունական աղոթքով սկսենք։ Օրհնեալ Տէր մեր Յիսուս Քրիստոս, ամէն, Հայր մեր, որ յերկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցէ արքայութիւն քո, եղիցին կամք քո, որպէս յերկինս եւ յերկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպէս եւ մենք թողումք մերոց պարտապանաց, եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէ, զի քո է արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս ամէն, զգործս ձեռաց մերոց ուղիղ արա ի մեզ Տէր, եւ զգործս ձեռաց մերոց յաջողեա մեզ ամէն։ Սիրելի ներկաներ, իմ հայ ժողովուրդ, իմ արցախցիներ, ես միշտ ձեր հետ եմ, ձեր կողքին։ Արցախը մեզ է սպասում։